Բարի երեկո։ Ինչպես ասում են, հասանք տեղ։ Հեղափոխության հাক্তনակից առաջին իսկ օրվանից եւ այս հաղորդման առաջին իսկ թողարկումից ես զգուշացնում եཡ որ մենք շուտով հասնելու ենք այն օրվան, երբ յենթարկվելու ենք ոտնձգությունների եւ դրսից եւ ներսից։ Բազմիցս համոզմունք եմ հայտնել որ ավտորիտար Ռուսաստան եւ ժողովրդավար Հայաստան բարակապակցություններն անգամ իբն է անտագոնիզմեն։ Հայաստանի ճոգորթարացումը մոսկվայի համար պատկերավոր ասաց նույնն է ինչ ողջ մարդուց դատարկ զзерքերով փոկես մարմնի մի մեծ կտոր։ Եվ ցածադրեմ թե ինչու։ Ռոբերտ Քոչարյան՝ նա իր կառավարման տարիներին Հայաստանը բարձ բուն իմաստով ապարկեցրեց Ռուսաստանի տաք սեփական իշխանությունը պահպանելու համար, իսկ ինքն էլ հաճույքով աշխատում էր որպես Պուտինի գ губернатора։ Այս ամենի արմատները իմ համոզմամբ ծկվում են դեպի հոկտեմբերի 27։ Ես նաև համոզված եմ, որ Ռոբերտ Քոչարյանը մեծ հույսեր ուներ Վլադիմիր Պուտինի կառավարման մոդելը Հայաստանում նախագծելու առումով։ Այս մասին են վկայում դեռևս 2007-2008 թվականների այն խոսակցությունները, որ Ռոբերտ Քոչարյանը Պուտինի օրինակով պատրաստվում է շարունակել երկրի կառավարումը վարչապետի պաշտոնում։ Չնայած համագործակցությունը հոկտեմբերի 27-ից հետո Ռոբերտ Քոչարյանի եւ հանրապետական քուսակցության միջև իմ տպավորությամբ ձևավորվել էր ներքին անվստահության եւ քողարկված հակասությունների մթնոլորտ։ Հետևաբար իր հարատև իշխանատենչությունը ստասարքելու համար Քոչարյանը իշխուրջ համախմբված դաշնակցությունը և ստեղծեց Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ 2007 թվականի ընտրություններում պարտվելուց հետո Քոչարյանը համակերպեց այն մտքի հետ, որ ինքը պետք է աշխատի վարչապետ Սերգ Սարկիսյանի մոտ, սակայն Սերգ Սարկիսյանն այլ պլաններ ուներ, որովհետև չեր պատրաստվում 2013-ին իշխանությունը կրկին փոխանցել Քոչարյանին՝ Պուտինի օրինակով նախորոք ասեմ երբեք չեմ եղել այն կարծիքին որ Սերս Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարանը եղել են ամենամտերիմ ընկերները համոզված լինելով նաև որ անգամ ամենավողերիմ ճշմամիները կարող են համագործակցել ընդհանուր հետաքրքրությունների համատեքստում այնպես ինչպես պետությունների միջև չկան հավերժ բարեկամներ եթե իհարկե դրանց չի միավորում ազգությունը ինչպես եւ չկան հավերժ ճշմամի պետություններ դասական օրինակ հայ-պարսկական հարաբերությունները վերադառնանք սակայն բուն թեմային Քոչարյանի եւ Սարգսյանի հակասությունները մի փոքր խորաթափանց լինելու դեպքում կարելի է նկատել նաեւ նրանց համախոհների միջև։ Մարտի 1-ի հետևանքով Քոչարյանին <th>ուղարկելուց հետո հանուն ճշմարտության չեմ կարող չնշել, որ Սերս Սարգսյանը անմիջապես գծված Հայաստանի արտաքին քաղաքականությունը եւ տնտեսությունը դիվերսիֆիկացնելու գործին։ Հետո այդ նպատակի համար Սերս Սարգսյանը նախաձեռնեց Տղրահարճակ ֆուտբոլային դիվանագիտությունը նա ձգտում էր բացել հայ-turkական սահմանը այդտեր փորցելով մեղմել տնտեսական կապվածությունը մոսկվայի։ Սարկսյանը ներգրավված խորը եւ համապարփակ տնտեսական համաձայնագրի կնքման գործընթացում, որն ըստ էության եվրամիության հետ քաղաքական եւ տնտեսական ասոցիացիա ու էր յենթադրում։ Սակայն սերս Սարկսյանը ամենակարևոր սերս Սարկսյանի ամենակարևոր շդկումները վերաբերում էին մեդիա դաշտին։ Ռոբերտ Քոչանի օրոք հատկապես էլեկտրոնային լրատվամիջոցներով Ռուսաստանին քննադատելու լուր արկերկել գործում։ Ապա Սարգսյանի օրոք իրավիճակ փոխվեց եւ այդ առումով հայկական մեդիան դարձավ շատ ավելի հավասարակշռված։ Անկամ ստեղծվեցին կայքեր, որոնք ակնհայտ հակառուսական կոնտենտ ունեին։ Բնականաբար այս ամենը չէր կարող վրիպել ռուսների ամենատես աչքից եւ ինչպես նույն ռուսների հայտնել խոսքն է ասում, ցանկանում էին ավելի լավ, բայց ստացվեց ինչպես միշտ եւ գործ է ավելի վատ։ Մոսկվան չեր կարող հանդուրժել ռուս-հայաստանի փախոստը եւ պատկերավոր ասած երկու մատով բռնելով Սերսարսյանի օձիքից նետեց եվրասիական ճահիճը, որն անշրջելիորեն պետք է վերաճեր նոր սովետ միության։ Իսկ ավելի ճիշտ ռուսական օկուպացիայի եւ անկախության կորստի, որովհետեւ շատերը հիշում են Վլադիմիր Պուտինի հրաապարականորեն հնչեցրած համոզմունքը, որ սովետ միությունը իր համար ըստեյական ռուսաստաններ։ Մենք նաև չենք մոռացել տղրահարճա Կրիվոպուսկովների ռուսերենը ձեր անվտանգության լեզուն է արտահայտությունը, եթե ինչպես էլ Մոսկվան փորձում վերստին լեզվամշակութային չորթության դատապարտել մեզ ռուսական դիվրոցները վերականգնելու պահանջով։ Մենք նաև տեսնում ենք, թե ինչ վայնասուն է բարձրացնում 5-րդ շարասյունը Կրեմլյան հիստերիան տարածող ռուսական հերոստալիկների հանդրային կոնտենտից հանելու պատճառով, նաև տեսնում ենք, թե ինչպես է Բելարուսը ընդվզում Պուտինյան այդ ծրագրի դեմ։ Բնականաբար Խորհրդային Միության տեղը հարճակ ավանդույթը չխախտելով Պուտինը որոշեց Ղարաբաղի հաշվին պայմանավորվել նաև Ադրբեջանի հետ ինչպես արված 1921 թվականի Կուլիսին։ Պատմության անիվը ժամանակավորապես կանգնեցնել մեզ այդ ուանդերց հաջողվեց, սակայն ակնհայտ էր, որ սա միայն նախավարժանք էր։ Որոշ ժամանակ հաջողվեց շահել նաև Սասնածռերի միջոցով, սակայն <յանակ> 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 միևնույն <յանակ> <յանակ> է ճշմարտության պահը մտնում էր եւ Սերս Սարկիսյանն այլևս իզորուչ էր զսպել Կրեմլի կայսերապաշտական ախորժակը։ <յան> <յա� Ես համոզված եմ, որ Սերս Սարկսյանին պարտադրում էին quiselovներին հարցազրույցներ տալ զիջումների մասին այդ կերպ նախապատրաստելով նաև հայ ժողովրդին տարածքային կորուստների։ Սերս Սարկսյանը չհաջողեց, որովհետև ուներ լեգիտիմության խորը դեֆիցիտ, որովհետև զախողեց ներքաղաղական եւ տնտեսական բարեփոխումները, որովհետև ինքը արատավոր ռեժիմի անбаժանելի մասնիկներ նա չէր կարող դեմ գնալ այն համակարգին, որի ճարտարապետներից էր նաև ինքը։ Եվ համոզված եմ, որ Սերս Սարգսյանը բոլորից լավատեգիակ է, թե ինչ է լինում նման դեպքերում։ Նախադեպն էլ ունենք։ Եվ ահա, երբ թվում էր, թե Մոսկվային գրեթե կեսքայլը մնացել, տեղի ունեցավ Թավշա, ոչ բռնի ժողովրդական հեղապոկությունը, և կարծում եմ, որ մենք անգամ չենք էլ պատկերացնում, թե ինչից բրկվեց Հայաստանը։ Եննելով իմ այս դատողություններից, որոնք ցավոք մի շարք պատճառներով այդ տվում ժամանակի չեմ կարող ամբողջական ներկայացնել։ Ես համոզված էի, որ ռուսները փորձելու են օրորոցում դաշնաբար խեղդել այս հեղապողությունը իր արդեն ավանդական դարձած գործընկերների հետ, որոնք Քոչարանի կառավարման տարիներին ավելի քան կոմֆորտ եւ արտոնյալ էին զգում իրենց Հայաստանում։ Իմ համոզմամբ հենց այդ նպատակով էլ Հայաստան գործուղվեց Քոչարանը, որը եւ պետք է համախմբեր այդ ուժերին։ Հայաստանի իշխանությունները, սակայն Քոչարանի ձերփակալման ողմիչապես հասկացրեցին, որ չեն պատրաստվում զիջել ոչ իշխանությունը, ոչ էլ ինքնիշխանությունը։ եւ առնվազն ինձ համար սпасելի էր երբ հեղապողական կառավարության առաջին իսկ քայլերին հետևեց դաշնակցության միարտային արձագանքը ինձ համարական հայտեր նայե որ բարգավաճ հայաստանին ակտիվացնելը ժամանակի հարց է Բնականաբար հակահեղափոխության առաջնորդը ձերփակալված հա էր առաջնորդ եւ հարկavor էր նոր առաջնորդ։ եւ որոշ օթուն կախված լուրերի համաձայն նոր առաջնորդի փնտրտուքի հակապետական եւ ապազգային ուժերի միավորման եւ համակարգման գործը կրեմլը հանձնարարել է Սամվել Կարապետյանին։ եւ ցույց է պատահական չէ որ գեներալ Վանեցյանը սկսեց խոսել ինչ որ պատվից Սամվել Կարապետյանի այդ ֆուտբոլային ընդհանուր հետաքրություններից հետո ստադիոնը միասին լուսանկարվելուց հետո։ Ռուսների հաշվարկն այստեղ էլ չարթարացավ եւ Վանեցյանի բարձր վարկանիշը պարզվեց գահբաց եր բացառապես վարչապետից։ Անցածում իհարկե ստեղծվեցին դիվերսիոն քաղաքական ուժեր, որոնք սկսեցին հաշվել թե ովքեր ունեն հայրենիք, կամ քանի հայրենիք ունեն, կամ էլ փորձում են ընդգծել իրենց հայրենիքի բացակայությունը եւ այն գտնելու փնտրտուքի անհրաժեշտությունը։ Արաչարկում եմ մտապահել հայտնել խոսքը, որ Սրիկաների վերջին հանգրվանը հայրենասիրությունն է կամ հանցագործներին քաղաքական հալացial լինելը։ Այն որ ռուսները հեղափոխության առաջին իսկ Օրբանից նախապատրաստում են հեղաշրջում Հայաստանում, ակնհայտ է տարբեր մանր քաղաքական դետալներից, որոնցից մեկն օրինակ Ռուսաստանի դեսպանի և ՍԴ նախագահ Հայր Թոմասյանի հանդիպումներն է։ Իսկ համաշխարհային ճգնաժամը ռուսներին եւ նրանց հովանավորialներին թիկունքից հարվածելու շատ հարմար պատթված եւ սկսվեց արաք համախմբման գործընթացը։ Գործի ավանսը անմիջապես տրվեց։ Գազի սակակին Լավրովի հայտարարություն տեղեկատվական պատերազմի ուժ գնացում։ եւ պատահական չէր որ Վարշավա պետը ազգային ժողովուն խոսեց այն դավաճաններից, որոնք յենթարկվում են երրորդ երկրի չորրորդական պաշտոնյաների։ եւ պատահական չէր որ ընդհանուր եւ կանխատեսելի էներգետիկ շուկա ունենալու համար Պուտինը պահանջեց ընդհանուր բյուջե, որը բնականաբար պետք է տնորինի վերազգային կառավարությունը, ոռներ բնականաբար պետք է ղեկավարի ինքը ցարը։ Եվ պատահական չէր, որ Հայաստանը մերժեց ատոմակայանի համար նախատեսված ռուսական ստորացուցիչ վարկը, հրաժարվեց բավարարել կապույտ վառելիքի համար Գազպրոմի ներկայացրած սակագները, հաստատելով սեփականն ու դժգոհ թողնելով Մոսկվային։ Պատահական չէր նաև, որ Վարչապետը հրաժարվեց meckնել Մոսկվա, իսկ Արցախի եւ Հայաստանի անվտանգության խորհորդների համատեղ նիստում կոչ արեց չտրվել սադրանքների։ Մոսկվան գործի եդրել անգամ հին, բարոյապես մաշված եւ անպետք քրետանին, որը հայի մեջ այդ նկատմամբ մահապորձ կատարելուց բացի այլևս ոչինչի ոչ պիտանի չէ։ Եվ ահա մենք ապրում ենք մի ժամանակաշրջան, երբ խնդիր ունենք պահպանել ու մեր դեմքն ու ինքնությունը, պաշտպանելու հեղափոխությունը, պետականությունն ու ժողովրդավարությունը։ Եվ վերջում, մի կողմ թողնելով կառավարության արդյունավետությունը, հասկանալով որքան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ թերացումներ, որոնց համար հետականում պարտադիր պետք է լինեն պատասխանատվություն գրողներ, ոսում եմ դիմել մեր հայրենակիցներին, հարգելիներես հին քարակական ուժերը, որոնք այսօր դիմակ կրելու սաբոտաժ են անում, անկարգապահություն են քարոզում եւ զուգահեռաբար հայտարարում են, որ Հայաստանի կառավարությունը զախողել, զախողել է բոլոր Ինչ վերաբերում է տնտեսությանը, ապա բավական է հիշել, թե տասնամյա վաղեմության համաշխարհային ճգնաժամի ընթացքում, որը տնտեսագետների գնահատմամբ շատ ավելի մեծ էր, ինչ վիճակում հայտնվեց Հայաստանը։ Այսօրվա իշխանությունը երկու տարի վ aantածում բյուջեի ավելացման եւ ֆինանս միջոցների հաշվին կարողացավ իր ուժերի ներածին ճ압ով օժանդակել միլիոնավոր հայաստանցիների։ Մեր երկրի բարձր վարկանիշի շնորհի միջազգային ֆինանսական կառույցներ ու տարբեր երկրներ Հայաստանի դրամադրում են ֆինանսական եւ առողջապահության, առողջապահական աջակցություն համաշխարհային այս աղետը հնարավորինս մեղմ հաղթահարելու համար։ Եվ այս ամենը առանց մուրալու եւ ինչոր բան զիջելու, ինչպես նախ կնում է Համաշխարհային ճգնաժամը չի խնայելու եւ չի շրջանցելու որևէ երկիր։ Հետևաբար այս դժվարությունները պետք է հաղթահարել միասնական, արժանապատվորեն եւ բարձր դիտակցությամբ, եւ որովհետեւ այլ տարբերակ չկա, ինչպես Ղարաբաղյան պատերազմի ժամանակ։ Համոզված եմ, այդ դեպքում մենք շատ ավելի араք ոդկի կկանգնենք։ Իսկ կառավարության ծերացումներից մենք դեռ կխոսենք, բայց հետո, եւ Հայաստանը միակ հայրենիք ճանաչող հայրերով։ Առողջ իղեք։ Միտերվեք սադրանքների գրեք դիմակ, բրկեք կյանքեր, մեր ինքնիշխանությունն ու արժանապատվությունը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։